Եթե նման միտքը ճիշտ լիներ, Աստվածաշունչը միշտ պետք է նկարագրեր Աստծուն եզակի ձևով։ Այնուամենայնիվ, դուք կարող եք տեսնել Աստծո հոգնակիցը Աստվածաշնչում, որտեղ նա իրեն կոչում է մեզ։ Եվ Աստված ասաց. մեր պատկերով ու մեր նմանությամբ մարդ արարենք։ Ծննդոց առեղծվածային մեզը։ Նա ասում է. մեր պատկերով ու մեր նմանությամբ մարդ արարենք։ Այս հատվածը երկար ժամանակ գլուխկոտրուկ է եղել Աստվածաշնչի մեկնաբանների համար։ Եթե մարդուն ստեղծող Աստված միայն Հայրն է, նա պետք է ասեր. թող մարդ ստեղծեմ իմ պատկերով, իմ նմանությամբ։ Բայց Աստված ասաց. արարենք։ Հետաբար սա հստակ ապացուցում է, որ գոյություն ունի ոչ միայն Հայրը։ Այդ դեպքում ինչու Աստված իրեն անվանեց մեզ։ Աստված ստեղծեց տղամարդ կին։ Ադամն ու Եվան ստեղծվել են Աստծո պատկերով նմանությամբ։ Եվ Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով։ Աստծու պատկերով ստեղծեց նրան։ Արու եք ստեղծեց նրանց։ Սա նշանակում է, որ Աստված գոյություն ունի որպես արական պատկեր Ադամ իբր իգական պատկեր Եվա։ Ահա թե ինչու Աստված իրեն անվանեց մեզ։ Հետաբար, ըստ Աստվածաշնչի ուսմունքների, պետք է հավատանք ոչ միայն Հայր Աստվածին, այլ նա Մայր Աստվածին։